Բարի երեկո հարգելի հեռուստադիտող։ Հայաստանում պարբերաբար հեղափոխության մասին խոսում են տարբեր քաղաքական ուժեր։ Ոմանք հետո իշխանության են գալիս, ոմանք այլ ճանապարհ են ընտրում։ Սակայն Հայաստանում կա մեկ հեղափոխական կուսակցություն, այն է հայ հեղափոխական դաշնակցությունը։ Իհարկե այս 15 տարիների ընթացքում դաշնակցությունը հեղափոխական է միայն իր անունով։ Գործնականում դաշնակցությունն այս ընթացքում հասրել է լինել իշխանության մաս, հանդես գալ չափավոր ընդդիմադիրի, սակայն ոչ երբեք հեղափոխական դիրքերից։ Հարգելի հեռուստադիտող, այսօրվա մեր հյուրն է հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ, ազգային ժողովի պատգամավոր Վահան Հովանեսյանը։ Բարի երեկո, պարոն Հովանեսյան։ Բարի ձեզ։ Փաստորեն դուք էվոլյուցիոն հեղափոխության կողմնակիցն եք։ Հեղափոխական դու կարող ես լինել իշխանության մեջ էլ, պարտադիր չի, այստեղ է ամբողջ խնդիրը։ Կար այդպիսի մի սոցիալիստ, հայտնի սոցիալիստական շարժման հայտնի ականավոր գործիչներից, ֆրանսիական Լեոն Բլում, ինքը ասում էր, որ սոցիալիստների տարբերությունը բոլշևիկներից նրանում է, որ բոլշևիկների մոտ հեղափոխությունը ավարտվում է իշխանությունը վերցնելով, սոցիալիստների մոտ սկսվում է իշխանությունը վերցնելուց հետո հեղափոխությունը, դրա համար իշխանության մեջ լինել, ընդդիմություն լինել, չափավոր կամ ծայրահեղական, դա ոչ մի նշանակություն չունի, դա ոչ մի կապ չունի քո հեղափոխական լինելու հետ, որովհետև դու նախ հեղափոխությունը սխալ են պատկերացնում, հեղափոխությունը պատկերացնում են անպայման շուռ տված տրամվայներ, բարիկադներ, ծեծու ջարդ փողոցներում, մենք նախ պատկերացնում ենք դա հայ ժողովրդի ոտնահարված իրավունք վերականգնելու իմաստով, աշխարի որ հատվածում էլ դա լինի։ Մեր ծրագիրը մի քիչ այլ ուղղությամբ է տանում դա, և հեղափոխություն բառը մենք հասկանում ենք ոչ այնպես, ինչպես կենցաղային բացատրությունն է դրա։ Պարոն Հովանեսյան, դուք ունեք շատ հետաքրքիր մասնագիտություն, պատմաբանի, հնագետի, բրոնզետարյան։ Ձեր հնագետի մասնագիտությունը ինչ-որ ձևով ազդել է կուսակցության ընտրության հարցում։ Չէ, բայց չէ, կուսակցության ընտրության հարցում միայն ու միայն ընկալումը Հայաստանի համար անհրաժեշտ ճանապարհի և նաև գենետիկան, իսկ բայց իմ մասնագիտությունը շատ է օգնել այդ գործի մեջ, որովհետև հնագետները ամենալավ հետախույզներն են եղել միշտ բոլոր ժամանակներում։ Կուսակցության տարիքը նկատի ունեմ։ Չէ, այդ իմաստով չէ, կային ավելի հին և շատ ավելի ոսկրացած կառույցներ, չէ, դա կապ չի ունեցել։ Չզոհաբերեցիք ի վերջո քաղաքականությանը ձեր մասնագիտությունը և արդյոք հիմա, երբ որ հետ եք նայում։ Զոհաբերեցի և երբ հետ եմ նայում, հասկանում եմ, որ իսկ ուրիշ ելք չկար, որովհետև ես ոչ թե քաղաքականությանը զոհաբերեցի, ես Ղարաբաղյան պայքարին զոհաբերեցի, ես այն տարիներին ոչ պատրաստվում էի քաղաքականության մեջ լինել, ոչ պլանավորում էի ազգային ժողովի պատգամավոր լինել այն ժամանակ Աստվածհեռու պայ գերագույն խորհրդի, կամ ինչ-որ պաշտոններ զբաղացնել պետության մեջ, ինձ բոլորովին բավական էր իմ մասնագիտությունը և ես բավարարված էի ամբողջությամբ, բայց այն ժամանակ պետք է հիշել իրավիճակը, ակնհայտ էր, որ պատերազմ է լինելու, ոմանց ակնհայտ չէր, ոմանք հրապարակում կանգնած կարծում էին, որ բռունցքները վեր խոյացնելով և գոռալով Լենին պարտիա Գորբաչով կարելի է հասնել Ղարաբաղի Հայաստանին վերադարձնելուն, մենք հասկանում էինք, որ կռիվ լինելու է, դա անխուսափելի է, դրան է պետք պատրաստվել, իսկ ես սովետական տարիներին ծառայել եմ չինական սահմանի վրա և որոշ գիտելիքներ եմ ձեռք բերել, որոնք ես հասկացա, որ պետք կլինեն մեր կամավորներին, որտեղ ես երբ առաջին զենքերի գործածություն, ոչ միայն դրանց գործածում, ուրիշ բաներ էլ, երբ ես տեսա մեր առաջին կամավորներին սև կաշվե բաճկոններով, սուր քիթ կոշիկներով, որոնք որ պպզած դիրքից գնացել էին ճակատ, ես հասկացա, որ ես մարդկանց պետքա սովորացնել, որովհետև ասենք օրինակ շատերը համարում էին, որ գողական ճշտով սաղավարտ մետաղական հագնելը ճիշտ չի, մենք վախկոտ տղերք չենք, այդ որ առաջի զոհերը եղան փոքր բեկորներից, բոլորը հասկացան, որ դա անհրաժեշտ է անել,
հասարակ բաներ կային, խրամատը փորելու ծևեր եւ այլն։ Ես դրան եմ զոհաբերել։ Բայց հետո իհարկե հին մասնագիտությունը, մինչև վերջ չեմ էլ զոհաբերել, ես հիմա էլ դասավանդում եմ համալսարանում, հա, որոշ հոդվածների համաօրինակ եմ։ Չէ, ափսոսում եմ իհարկե, բայց մյուս կողմից ուրիշ ելք էլ չկար։ Միշտ էլ ափսոսում ես, որ ստիպված եղար դա անել, բայց ստիպված եղար։ Հան Հովասյան, դուք քաղաքական գործիչ եք, այն հազվագյուտ քաղաքական գործիչներից մեր օրերում, ում իսկապես կարելի այդպես կոչել։ Եվ դուք այսօր ազգային ժողովում եք, եւս քաղաքական տարբեր գործիչների շրջապատում։ Այդ քաղաքական միջավայրում դուք ձեզ դիսկոմֆորտ չեք զգում ի վերջո։ Քաղաքական միջավայրը լավ էր ազգային ժողովի մասին։ Չէ, շատ լավ էր, սրա մասին կարելի է հոդված գրել, բայց ասեմ, որ այնտեղ տարբեր միջավայրեր են։ Ահա։ Ազգային ժողովը փաստորեն միատար երևույթ չէ։ Ձեզ լավ եք զգում այնտեղ, հարմարավետ եք զգում։ Չէ։ Չէ։ Ստիպված եք գնում։ Ստիպված որն աշխատանքի բերումով, այո, բայց հաճույք է աշխատանքից ստանալը, ընդհանրապես չեմ էլ պատկերացնում, եթե որևէ մեկը ստանում է, որովհետև չէ, կլնեն անպայման մարդիկ, որոնք ստանում են դրանից հաճույք, ես դա էլ անհրաժեշտություն հիմա, բայց այդ անհրաժեշտությունը այդքան հրատապ չի, կարելի է մի օր էլ հրաժեշտ տալ։ Վերջերս մամուլում նաև հրապարակվեցին այն պատգամավորների անունները, որոնք 40-նանց տարիքում որոշել են սովորել կամ դիպլոմներ են ստանում, գիտական աստիճան ստանալը հիմա շատ մոդայիկ է դարձել, այդ առումով, կրթական ցենզի առումով։ Դե ցավոք սրտի, ես ասեմ ձեզ, իհարկե սովետական տարիներին էլ։ Փոքրամասնություն դուք կազմում, չէ՞ այդ։ Այո, ես ամեն հարցում էլ փոքրամասնություն եմ կազմում, բացի բայց փոքրամասնությունը ընդհանրապես ճիշտ բան է, որտեվ ոչ սեռական առումով անշուշտ։ Փոքրամասնությունը միշտ հնարավորություն ունի մեծամասնության մասսայականությունից առաջացած սխալները տեսնելու ու շտկելու։ Այն ինչ որ մեծամասնությունը չի տեսնում, որովհետև մասսայաբար նախիրային, այսինքն հոտի տրամաբանությամբ շարժվելու պատճառով խնդիրներ է ունենում փոքրամասնությունը, շատ ավելի սուր է նյուանսները նկատելու առումով։ Բայց ինչ վերաբերում է այդ քաղաքացիներին, հիմա գիտեք ինչ, ուսում ստանալը միշտ է լավ է, որ տարիքում էլ լինի, ես ողջունում եմ նրանց ձգտումը դեպի ակադեմիական, չեմ կարծում, նրանք ովքեր գնում են։ Բայց խնդրն այն է, որ սովետական տարիներին էլ կարելի այդ երևույթը, երբ փողով պատվիրում էին դիսերտացիա գրել, այն ժամանակ էլ դա անում էին ՑԿ-ի աշխատակիցները, մինիստրությունների բաները, այդ խնդրը միշտ կար։ Հիմա սակայն գոնե նրանք միջնակարգ կարգին կրթություն էին ստանում սովետական դպրոցում, ինստիտուտը գոնե ավարտում էին։ Այս պարագայում իհարկե թռիչքը բացարձակ զրոյից դեպի ակադեմիական պաշտոն, ինչ որ ասենք դոկտոր կամ թեկնածու, այնքան աչքի ընզառնող է, որ ձեր ուշադրությանն է արժանացել, այլապես այդ խնդրը միշտ էլ կա։ Այսպիսի կարծիք կա, որ շատ հաճախ քաղաքականությամբ զբաղվող այն մարդիկ, ովքեր ավելի կրթված են, շատ հաճախ ավելի շատ մեծ վնաս կարող են հասցնել երկրին, քան ասենք քիչ կրթվածները, բայց նորմալ մարդիկ, որ ասենք դե վարկածը հնարել են քիչ կրթվածները։ Հա։ Հա, որովհետև մի բան փաստ է, որ երբ դու շատ ինֆորմացված ես, որոշում կայացնելը դժվարանում է։ Այդպեսի հին լեգենդ։ Բայց կարող են ավելի գիտակցաբար ավելի շատ վնասներ, չէ՞, գիտակցաբարը ուրիշ է, մի րոպե, գիտակցաբարի պարագանս արդեն հանցագործություն է, եթե դու գիտակցաբար ես վնաս տալիս քո երկրին, քեզ պետք է ուղղակի պատժել։ Եթե կրթված մարդ ես, դու այսպես թե այնպես գիտակցաբար ես դառնում։ Այդքան այդպես չի, ես ձեզ կարող եմ ասել, հին հունական լեգենդ կա փիլիսոփայի եւ նրա աշակերտի մասին։ Երբ աշակերտը հարցնում է, ինչու ես դու այդքան կասկածամիտ, ինչու դու որոշումների մեջ անմիջապես ազատ չես, նա ասում է, նայի, տղա ջան, այս շրջանակը, դա քո գիտելիքներն է, այս շրջանակը իմ գիտելիքներն են, ինչ որ շրջանակից դուրս նա, ոչ դու գիտես, ոչ ես, բայց իմ սահմանը չիմացածի հետ շատ ավելի երկար է, քան քոնը, դրա համար ես կասկածելու ավելի մեծ տեղ ունեմ, դրա համար երբ շատ գիտես, շատ ավելի զգուշավոր ես, շատ ավելի կասկածամիտ ես, օրինակ շատ հաճախ մեր կուսակցությանը ասում են զգուշավոր եք չափից դուրս, զգուշավոր ենք, որտեվ փորձն է 120 տարվա։ Կարծում եք դրանից է։ Կարծում եմ։
Առաջադրումներին արդեն շատ քիչ ժամանակ է մնացել, իսկ դաշնակցությունը դեռևս անորոշության մեջ է, կարծես չի որոշակիացրել իր դիրքորոշումը։ Ինչին ա սպասում, ո՞ւմ ա սպասում դաշնակցությունը։ Ինչ է նշանակում չի որոշակիացրել։ Մեր որոշակիացման պրոցեսը չպիտի կատարվի բոլորի աչքի առաջ։ Բնականաբար տեղի են ունենում քննարկումներ, կան պրոցեսներ, որոնց մասին կգա պահը, կհայտարարվի, բայց նկատի ունեք գործող նախագահ Սերժ Սարգսյանի հետ քննարկումներ այն հանդիպումը։ Չէ, մեր մեջ, մենք ոչ մեկի դրսի հետ մենք երբեք մեր որոշումները չենք քննարկում, երբեք, լինի դա անդիմություն, լինի դա իշխանություն, որևէ անգամ մեր պատմության մեջ մեր որոշումը կախված չի եղել մեկ ուրիշի տեսակետից։ Այդ դեպքում ինչու հանդիպեց, ինչու չհանդիպեցինք, որ Հրանտ Մարգարյանի եւ Անա Ռուստամի։ Մենք չհանդիպեցինք, եթե մենք հանդիպում ենք կոնգրեսի հետ, ԲՀԿ-ի հետ, ժառանգության, օրինաց երկրի, ինչու է ձեր մոտ զարմանք առաջացնում հանրապետականների ղեկավարի հետ հանդիպում, ինչու մնացած առաջ… Հանրապետականների ղեկավարը, բացի այդ, նաև հանրապետության նախագահն է, իսկ Հայաստանում նախագահը դե որոշում, բայց դուք գիտեք, որ չէ, բայց դուք գիտեք նաև, որ մեր կուսակցությունները բացառությամբ մերի, մնացած բոլոր կուսակցությունները ունեն կուսակցապետ հասկացողություն, եւ հանրապետական կուսակցության մեջ բացի նախագահից որևէ մեկի հետ հանդիպելը ոչ մի նշանակություն չունի եւ ոչ մի ինֆորմատիվ էֆեկտիվություն չի ունենա։ ԲՀԿ-ում, եթե դուք չեք հանդիպում Գագիկ Ծառուկյանի հետ, ձեր հանդիպումն անիմաստ է։ Եթե դուք Արթուր Բաղդասարյանի հետ չեք հանդիպում օրինաց երկրում, անիմաստ է որևէ մեկի հետ հանդիպել։ Դրա համար հանրապետականի հետ մենք չէ, ես ուզում եմ ուրիշ բան ասել, որ դրա համար էլ մենք հանդիպում ենք պարոն Սերժ Սարգսյանի հետ, որովհետև ինքն է հանրապետականների ղեկավարը։ Պարոն Հովանեսյան, այսինքն չեք բացառում, որ նախագահական ընտրություններից հետո հնարավոր է, որ դաշնակցությունը համագործակցի այս համակարգի հետ կամ օրինակ կոալիցիա կազմի։ Իմ որ ասացից բխեց, որ ես դա չեմ բացառում։ Բացառում եք։ Այո, ես կարծում եմ, որ այս պահին, այս պայմաններում ոչ մի պատճառ կոալիցիոն համաձայնագրի նոր կամ որևէ այլ համագործակցության սերտացման չկա։ Կան հարցեր, երբ մենք միշտ Հայաստանի իշխանության կողքին կլինենք, դա էքստրաօրդինար ֆորս մաժորային իրավիճակներն է, դրանք չենք ուզում քննարկենք հիմա, չէ՞ հույսով եմ։ Հա, բայց հենց նոր դուք ասեցիք, որ համակարգային խնդիրներն եք առաջնահերթ համարում, եւ այդ առումով քանի որ այսօրվա իշխանությունը տրամադրված չէ այդ համակարգային փոփոխությունները անել, համագործակցելու դաշտ չկա։ Այդ դեպքում ինչի համար է այդ հանդիպումը Սերժ Սարգսյանի հետ, նորից համոզելու, պիտի համոզելու, որ պիտի անը համոզելու, ինչ, ինչու՞մ։ Եթե ասում եք հույս չկա, որ հնարավոր է որևէ բան սպասել, հույս կա միշտ, հիմա այս պահին իրանք դրան պատրաստ չեն, մի օր ստիպված կլինեն, բայց քաղաքականությունը դա իրարից նեղանալու արվեստը չի, դա իրար համոզելու արվեստն է։ Այսինքն մի անգամ ասում ես, պարոն Սարգսյան, ընդունում ես, ինքնասմա չէ, ես երկու կետերը չեմ ընդունում, ինչ վերջ, ոչ, դու պիտի գնաս նորից ասես, բայց պարոն Սարգսյան, չէ որ փորձը, կյանքը ռեալ ցույց է տալիս, որ ես կետը ճիշտ է, գալիս ամի պահ, երբ ինքը ընդունում, սա է քաղաքականությունը։ Իդեպ դուք ինչի չեք մասնակցում այդ հանդիպմանը, չեն վստահում, չեն տար, այսինքն ինչ, ով չեր վստահում, ինչի դուք ներկա չեիք։ Իսկ ինչի պիտի ես ներկա լինեի, երկու ներկայացուցիչները երկու մարմինների գնացել են, ինչ պիտի ամբողջ մարմնով գնայինք, բյուրոն ներկա է, ներկայացուցիչով, գերագույն մարմինը ներկա է, ներկայացուցիչով, ինչ է նշանակում, ինչի ես չկայի, իսկ ինչի ուրիշները չկային, ինչի չեք հարցնում։ Ձեր դեպքում շատ կարևոր է։ Չէ, դուք ուրիշ կողմից նայեք։ Իսկ ինչի հանրապետականների կողմից ընդհանրապես ոչ ոք ներկա չէր, օրինակ դա ձեզ չի հետաքրքրում։ Դե գնացել են նախագահի մոտ, ոչ թե հանրապետական կուսակցությունում չի եղել, կարծեմ։ Չէ, հանրապետական կուսակցությունում չի եղել, իհարկե։ Այո, նախագահի մոտ են գնացել։ Նախագահը արտահայտում է, ես հույսով եմ, ոչ միայն իր տեսակետները, բայց նաև իր կուսակցության։ Ձեզ բարգավաճ Հայաստանը, ձեզ նկատի ունեմ դաշնակցությանը մեղադրում է ինչ-որ պայմանավորվածությունների խզելու, ինչ-որ խախտելու, դա արած լինի բարգավաճ Հայաստանը իր ղեկավարության մակարդակով։ Դա անում են բարգավաճ Հայաստանի շուրջը, այսինքն խոշոր փողի շուրջը պտտվող որոշ քաղաքագետներ, լրատվամիջոցներ եւ ընդհանրապես այսպիսի սենց
վարձու մարդկանց մի տեսակ ստացել են պատվեր, թե ուղակի հաճոյանում են, այդ ինձ չի հետաքրքրում, բայց կուսակցության նման հայտարարություն դաշնակցությանը մեղադրող այդպիսի դավադրության մեջ չկա, սա մեկ։ Երկրորդ, եթե նույնիսկ կա այդպիսի տրամադրություն, այդպիսի մտածածին ինչ-որ հորինված վարկած, ապա մարդիկ լավ չեն մտածել, ուղղակի հիստերիայի մեջ են հավանաբար և լավ չեն մտածել վերջապես ինչ են ասում, եթե շատ կարճ անալիզ անենք, դա ինչ է նշանակում, 5% հավաքած կուսակցության ձայները այդքան քեզ համար կարևոր էին, որ դու չես գնում ընտրության, հա, այսինքն մենք ենք պատճառը, պարզա չէ, որ չէ, այսինքն կամ ուրեմն դաշնակցությունը 5% չի, այլ ռեալ ազդեցությունը, հեղինակությունը շատ ավելին է, որը հենց այդպես էլ կա, ուրեմն բարի եղեք ճանաչել դա, և դա պետք է ճանաչվի հրապարակավ, կամ էլ ուրեմն պատճառը հրաժարվելու ընտրություններին մասնակցելու բոլորովին այլ է ու դաշնակցության մեջ չի, երկու դեպքում էլ փորձ արվում ծածկել իրականությունը, և մենք ուղղակի հումորով ենք վերաբերվում նման հայտարարություններին։ Բայց պարոն Հովանեսյան, եթե Բարգավաճ Հայաստանը, իդեմս Գագիկ Ծառուկյանի դաշնակցության պլատֆորմի 7 կետերի հետ համաձայնեին, և Գագիկ Ծառուկյանը առաջադրեր իր թեկնածությունը, դաշնակցությունը կսատարեր։ Դաշնակցությունը ոչ մի անգամ չի ասել, որ չի սատարի։ Ոչ մի անգամ դաշնակցությունը չի հայտարարել, որ չի սատարի, այնպես որ բոլոր նման մեղադրանքները իսկապես ոչ մի կոպեկ չարժեն և սպեկուլացիա են։ Քաղաքականությունը բնական է կլինեն տարբեր բանակցություններ և այլն, բայց դաշնակցությունը երբեք չի ասել, որ չի պաշտպանի այս կամ այն թեկնածուին, ոչ միայն Բարգավաճ կարող է առաջադրի իր թեկնածուին, թե օրինակ 20 տարի Ռաֆի Հովանեսյանին դաշնակցությունը կորոշենք, կհայտարարենք այդ մասին։ Իսկ ինչու դուք այս անգամ չեք առաջադրում, ի վերջո հաղթելու համար դարձյալ հավասար պայմաններ կան, այսինքն ես անձնապես ցանկություն չունեմ, բայց հիմա մենք այդ հարցը ընդհանրապես չենք քննարկում, որովհետև մեր քանի որ նախորդ անգամ առաջադրվել էիք, նախորդ անգամ էր, այս անգամ է, մյուս անգամ կլինի։ Դաշնակցությունը այնպիսի տպավորություն է, որ շատ հաճախ երկակի ստանդարտներով է առաջնորդվում, համաձայն եք։ Չէ, համաձայն չեմ, բայց փորձենք օրինակ ստանալ, երբ է դա եղել։ Օրինակ, ժառանգությունը պատրաստվում է դիմեր սահմանադրական դատարան, ընտրական օրենսգրքի մի դրույթի հետ կապված, պահանջելով հակասահմանադրական ճանաչել այն դրույթը, որն արտերկրում գտնվող քաղաքացիներին զրկվում է ընտրելու իրավունքից։ Բայց դաշնակցությունը չի միացել այս նախաձեռնությանը այն դեպքում, երբ միշտ կարևորում էր արտերկրում ապրող մեր քաղաքացիների սփյուռքի ընտրական իրավունքը։ Այստեղ ամբողջ խառնաշփոթ հենց այս վերջի երկու բառի մեջ է՝ քաղաքացիներ և սփյուռք։ Սփյուռքը քաղաքացի չի։ Ամբողջ պրոբլեմը նրանում է, որ երբ մենք պահանջում էինք անմիջապես Հայաստանի անկախանալուց հետո 91 թվականին հնարավորություն տալ ողջ սփյուռքին, ժառանգությունը Հայաստանի քաղաքացիների համար է պահանջում, դրանք սփյուռք չեն, դա միշտ չի, սփյուռքից սփյուռքին կողմ եք Հայաստանի քաղաքացիների, մենք բոլորին կողմ ենք, բայց որովհետև սա մասնակի լուծում է, և մենք մինչև վերջ սա չենք ուսումնասիրել, սրա հնարավորությունները, որովհետև դուք կարող եք տալ, տեսեք ինչում է բանը, դուք տվեցիք բոլորին ընտրական իրավունք, ո՞նց եք կոնտրոլ անելու, այսինքն եթե ստեղ խարդախություն է կատարվում, ո՞նց եք ձևավորում ընտրական հանձնաժողովները Հայաստանից դուրս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, տեսեք դուք ստեղ պետք է ճիշտ հասկանալ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօր էլ ընտրելու իրավունք ունեն։ Պարզապես Հայաստանի տարածքում, եթե նա վերադարձավ Հայաստան, իր հորական տունը, նա կարող է գնա և ընտրի, հենց դրա վրա էլ հաշվարկած կատարվում են բոլոր խարդախությունները, թե իբր եկել քվեարկել է, բայց եթե տրվի իրավունք քվեարկելու Հայաստանից դուրս, այստեղ կարող են առաջանալ բոլորովին անսպասելի ժառանգության համար վտանգներ, որովհետև շատ մեր քաղաքացիներ գտնվելով դուրսը գտնվում են նաև որոշ ոչ ցանկալի ազդեցությունների տակ։ Պարոն Հովանեսյան, դաշնակցությունը 2003 թվականին մաս էր կազմում իշխանական կոալիցիայի, 2009 թվականին դուրս եկավ կոալիցիայի, 2003, հա, 3-ին դարձավ, 2009 թվականին կոալիցիայից դուրս եկավ հայ-թուրքական արձանագրությունների պատճառով, պատճառով չէ,
Առիթով։ Առիթով։ Այո։ Իսկ մարտի 1-ը պակաս առիթ էր։ Մարտի 1-ը մարտի 1-ի ժամանակ մենք կոալիցիա չէինք։ 2008-ին չի տեղի ունեցել մարտի 1-ը։ Եթե մենք դրել ենք մեր սեփական տեխնացուն 2009-ին եք դուրս եկել կոալիցիայից։ Մի րոպե, եկեք քրոնոլոգիան չխառնենք։ 2008-ին մինչև մարտի 1-ը տեղի են ունեցել ընտրություններ եւ մարտի 1-ը կապվում է հենց այդ ընտրությունների արդյունքների հետ, ճիշտ է, ճիշտ է։ Իսկ այդ 2008 թվականի ընտրություններին դաշնակցությունը սեփական տեխնացույով կրվում էր իշխանության դեմ։ Չստացվեց։ Ասեր կազմում։ Ոնց էր մաս կազմում, եթե դու քո տեխնացուն ես դրել իրանց դեմ։ Ոնց ես մաս կազմում։ Ա նախարար, որովհետև ունես։ Ունեիք, այո։ Հա, ճիշտ է, ունենք, բայց այդ ինչ ոչ մի նշանակություն չունի, այդ նախարարները բոլորը այդ ժամանակ հրաժարական տվեցին։ Իսկ դրանից հետո մենք նորից վերադառնում ենք հարցին, որին 40 անգամ պատասխանել ենք տարբեր միջոցներով։ Դուք մոռացել եք, որ մարտից 1-ից հետո ինչ տեղի ունեցավ Ղարաբաղում, ինչ տեղի ունեցավ սահմանների վրա։ Մեզ համար այդ հարցերը շատ ավելի զգայուն են ու շատ ավելի են մեր զգայունությունը շարժում, քան որևէ այլ խնդիր։ Դա է պատճառը եղել։ Հիմա դա ճիշտ էր, թե սխալ էր, մենք հիմա չենք քննարկում, բայց բացատրությունը, թե ինչու այդպես եղավ, դա է։ Իսկ մարտի 1-ը ինչի համար կարող է բավարար պատճառ լինի, այո, իշխանությունից վերջնականապես հուսալքվելու պատճառ կարող է հանդիսանա, բայց արդյոք չի կարող հանդիսանալ պատճառ հուսալքվելու վերջնականապես ու բացարձակապես խզվելու այն ուժերից, որոնք դրա պրովոկատորը եղան եւ դա սկսեցին։ Էտելա, չէ՞։ Իդեպ մարտի 1-ի մասին խոսելիս դուք զուգահեռներ եք անցկացնում 95-96 թվականի դեպքերի հետ։ Հիմա էլ կա այդ կարծիքին իսկապես։ Եթե տանկեր են հանում փողոցում, այն ժամանակ մարդ չեն սպաներ, բայց խլել են։ Զոհեր չեղան։ Զոհեր չեղան։ Զոհեր չեղան, ճիշտ է, որ ինչի զոհեր չեղան, որովհետև այն ժամանակվա օպոզիցիայի լիդերները չտարան մարդկանց մեռնելու, չտարան այդ տանկերի դեմ, տանեին, կլինեին զոհեր։ Միայն տանելուց էր, թե իշխանության քայլերով էր նաև պայմանավորված, որ այդպես չէ։ Իշխանությունը սվինները սրաց, սպասում է, որ կրակի։ Հիմա մի դեպքում լիդերները դա տեսնելով չեն տանում մարդկանց զոհաբերվելու, սպանվելու, մյուս դեպքում տանում են։ Որպես պատմաբան ինչպես է գնահատում պատմության դասագրքերում մարտի 1-ի այդ աղավաղված ներկայացումը։ Ճիշտ ասած, ես լսել եմ այդ մասին, ճիշտ ասած, այս մոտ օրերես, որովհետև լսեցի դրա մասին քննարկում, կրթության նախարարը ինչ որ բաներ ասեց, բայց ես ինքս չեմ էլ կարդացել եւ դրա համար բացարձակ չեմ կարող, ես այդ դասագրքի ծանոթ չեմ, բայց թեման հետաքրքիր է, ընդհանրապես ինչիա դա պետք գրել դասագրքում, այդ մասին ես չեմ հասկանում։ Բան Հովանեսյան, բարոյականությունը եւ քաղաքականությունը առավել եւս Հայաստանում ինչքանով են համատեղելի։ Անբարոյական մարդիկ հնարել են մի լեգենդ, որ քաղաքականությունը բարոյազուրկ զբաղմունք է, բայց դա նրանից է, որ քաղաքականության մեջ անբարոյականները պետք է իրենց անբարոյականությունը արդարացնեն։ Ես կարծում եմ, որ բարոյականությունը պետք է ներկա լինի քաղաքականության մեջ եւ պետք է կամաց-կամաց ընդլայնի իր ազդեցության ոլորտը։ Իսկ Հայաստանում օրինակ արժեքներ, սկզբունքներ, գաղափարներ, շահեր, նպատակահարմարություն, եթե մոդելավորենք, որը ապրելի առաջնային կլինի։ Շահերը հիմնականում, որովհետեւ ո՞ւ շահերը։ Ով որ կարողանում է իր շահերը ապահովի եւ դրանով փչացնում է բոլոր նրանց։ Իսկ քաղաքացու շահը։ Քաղաքացու Հայաստանում կա այդպիսի գաղափար, քաղաքացու շահ։ Գաղափար կա, ռեալ կյանքում չկա քաղաքացու շահ, գաղափար որպես օթում պտտվող սենց էքստրավագանտ գաղափար կա, հա, որ քաղաքացի գոչ, հետո էլ շահ, բայց հետո երբ նայում ես, տեսնում ես, որ քաղաքացի որպես այդպիսին չկա, բնակիչ ինչքան ուզես, ընտրող լիքը, իսկ քաղաքացի չկա, երբ չկա քաղաքացի, բնականաբար նրա շահն էլ այլևս կամ չկա, կամ ուրվագծված չի կամ ոչ մեկի կողմից չի պաշտպանվում։ Նույն պատգամավորները պետք է ի վերջո քաղաքացու շահը չեն ներկայացնեն։
դուք փաստորեն։ Բայց պատգամավորը ո՞նց է ընտրվում։ Ինք արդյոք քաղաքացիների քաղաքացիական կամքի դրսևորման արդյունքում է գալիս պարլամենտ, ոչ ծախսած փողի։ Բայց քաղաքացին ի՞նչ անի, երբ որ որպես կանոն Հայաստանում լիդերները միշտ մենակ են թողնում, դավաճանում են, մարդիկ թողնում են, ի՞նչ անի, ինչու են մեղադրում ժողովրդին քաղաքացին։ 11-րդ դարից սկսած լիդերները շատ հաճախ հակում են։ Համախմբվի գաղափար չկա, հետևաբար անձերի խնդիրը առաջ գալիս, որը որ չի դավաճանի իրանց։ Բայց ես չեմ հավատում, որ հայ ժողովուրդը չունի պոտենցիալ մարդիկ, որոնք կարող են։ Կան սկզբունքային գործիչներ, կարող եք մի քանի հոգու անուն տալ։ Կան, չեմ ասի, չէ, չեմ ասի, Սերժ Սարգսյանը սկզբունքային է։ Ես ասեցի ձեզ, ես անուններ չեմ տա։ Ասեմ ձեզ ինչու, որտեվ եթե մի անուն ես տալիս, մյուսը նեղանում է հետ։ Չէ, պիտի թվես բոլորին, իսկ ես չեմ ուզում թվել բոլորին, ոչ բարոյական, ոչ էլ անբարոյական, ընդ որում բարոյականների թիվը իհարկե շատ ավելի փոքր է։ Ձեր կարծիքով այս նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում որոնք կլինեն առաջնային խնդիրները, սոցիալ-տնտեսական խնդիրները կլինեն, արտաքին քաղաքական, ինչու՞։ Դա արդեն կարևոր չի, որտեվ բնակչության այն հատվածը, որը որ մեզանումիշ մենք փորձել ենք տարբեր ձևերով հասարակության հետ հարաբերվել, ազգային գաղափարները, սոցիալ-տնտեսական հարցերը, քաղաքացիական արժանապատվությունը եւ այլն ամեն անգամ հաղթելա փողը։ Հիմա այս պարագայում այդ մարդիկ, որոնք որ միշտ ապրել են եւ ապրել են ընտրությունների կազմակերպական միջոցներով, հիմա դժվարանալու են, որովհետեւ մի կողմը, որը պոտենցիալ հնարավորություն ուներ փող բաժանելու, չի մասնակցում դրա մեջ, մյուսը բնականաբար մոտիվացիա չունի բաժանելու, որտեղ էին ստեղծվում, չէ՞, այդ ընդդիմությունները։ Այո, հիմա մոտիվացիա չկա, այսինքն սկսած նորից տուկի թելից եւ չգիտեմ վերջացնելով փողով, նվերներով։ Մի անգամ նույնիսկ կոշիկի մի զույգն էին, չէ՞, տվել, մյուսը չէր հասել, այդպեսի դեպքերը։ Այդպես մոտիվացիա չկա եւ հիմա մեր ժողովուրդը, մեր հասարակությունը պետք է հասկանա, որ երբ մենք զգուշացնում ենք, որ մի սովորեք ընտրության գնալ նյութական ակնկալիքով, սովորեք գաղափարական, սովորեք քաղաքական ընտրությանը, մենք այսօրվա համար ենք ասում։ Հիմա փաստորեն մեր իշխանությունները եւ նաեւ իշխանության կողմից ստեղծված, իշխանության կողմից կապչունի երբ ստեղծված քաղաքական ուժերը ի վերջո իրենց գործունեության արդյունքում բերեցին նրան, որ ռեալ քաղաքական դաշտը համայացել է։ Ոչ ոք չի լուզում իրանց հետ գործ ունենալ։ Պարոն Սարուկյանը օրինակ ինչի՞ չդրեց թեկնածություն, որտեղ հասկացավ ում հետ գործ ունի։ Չգիտեր։ Նո, հավանաբար մինչև խորքը չէր գիտակցել։ Ի վերջո ինք այդ ժամանակաշրջանի ծնունդ է, այսպես ասենք, որպես խոշոր գործարար։ Ամեն դեպքում ինչ է այնտեղ եղել, ես չգիտեմ, բայց ես հասկանում եմ, որ քաղաքական դաշտը հիմա ավելի շատ հիշացնում է դեշտե կևիր բանը, անապատը Իրանի խորքերում։ Պարոն Հովանեսյան, թե բարքերով, թե կլիմայական եւ այլն։ Եվ անձամբ դուք եւ դաշնակցությունը Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության ժամանակ սուրքննադատում էիք այդ ժամանակվա իշխանություններին, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ դուք դաշնակցությունը որպես քաղաքական հենարան էր հանդիսանում, ավելի քիչ էր, ավելի քիչ էր քննադատում։ Սերժ Սարգսյանի ղեկավարության ժամանակ իշխանության օրոք դարձյալ ավելի շատ է քննադատում։ Դուք իսկապես կարծում եք, որ այն ժամանակար հատվածում ավելի լավ էր կառավարվում եւ երկիրը ավելի լավ վիճակում էր, կամ ավելի ճիշտ ուղղությամբ էր երկիրը զարգանում, հա, իսկապես այդ կարծիքին եք, թե որ ասեմ, որ թե ընտրող, որովհետև իշխանության մաս էիք, դրա համար էիք։ Չէ, մենք Սերժ Սարգսյանի ժամանակ էլ կարճ պահ ինչ որ եղանք։ Շատ կարճ տևեց, այնպես որ այդպես գալի չէ։ Ամեն դեպքում եղավ։ Ես հիմա կասեմ ձեզ հետևյալը, որ շատ այսպես բևեռային առումով տարբերություններ չկային, այնպես չի, որ դրախտ էր 2003-ից 2000, բայց այն ժամանակ էր, սպանություններ կային, կոռուպցիա կար։ Հա, բայց ժողովուրդը ավելի լավ էր ապրում ու այդքան չէր արտագաղթում, այդքանը, չէ՞, այդքանը ճիշտ է, չէ՞, այդքանը ճիշտ է։ Դե այսպես հիմա իշխանությունները տնտեսական ճգնաժամներ են մեջտեղ բերում։ Այո, ինչպես ասում են նաև հանրապետականի որոշ ղեկավարներ, պարլամենտական բնակլիմայական պայմաններ են, բնակլիմայական պայմաններ։ Այո, դա շատ կարևոր է, այո։ Ես դրա համար եմ համեմատում իրանական անապատների հետ, բայց այո, մի քիչ ավելի լավ էր եւ ավելի հույս կար։ Հիմա
Ես չեմ ասում հույս բացարձակապես չկա, բայց այդ հույսը իրականություն դարձնելու քայլերը չեն երևում, չեն նշմարվում։ Դուք այսինքն տարանջատում եք Ռոբերտ Քոչարյանին եւ իր իշխանությունը եւ Սերժ Սարգսյանին եւ իր իշխանությունը, հա, այսպես տարանջատում եք։ Տեսեք, սա արդեն մեթոդական հարց է, կամ պիտի տարանջատես, որպեսզի կարողանաս համեմատել, կամ եթե չես տարանջատում, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանին էլ չպիտի տարանջատես, որովհետեւ եթե ուզում եք ճիշտ իմանալ, Հայաստանում կոմունիստներից մինչև այսօր իշխանությունը չի փոխվել։ Իշխանությունը միայն փոխել է իր անունը։ Կոմունիստները սահուն կերպով դարձան ՀՀՇ, ՀՀՇ-ն սահուն կերպով Ռոբերտ Քոչարյանի սխալներ կարևորագույն թույլ տվեց, որ այդ տեղի ունենա։ Դարձավ երկրապա, հետո դարձավ հանրապետական։ Հետո այդ զանգվածը, որպեսզի իշխանությունը ավելի ճկուն պահի, իր մեջից տվեց արդեն ուրիշ ճյուղավորումներ։ Ձեզ հայտնի։ Էսա, բայց իշխանությունը որպես այդպիսին Հայաստանում երբեք չի փոխվել։ Հնարավոր, հա։ Եթե ուզում եք չտարանջատել, ուրեմն եկեք այդպես չտարանջատենք։ Բայց եթե այնուամենայնիվ ինչ որ նյուանսներ երևում են Ռոբերտ Քոչարյանի մեջ ու Լևոն Տեր-Պետրոսյանի, որոնք ակնհայտ են, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ադմինիստրացիաների մեջ, որոնք կարող են այդ ինչ, ուրեմն եկեք որոշենք, կամ մենք իրենց համեմատում ենք որպես առանձին ադմինիստրացիաներ, կամ մենք ընդունում ենք, որ դա միշտ նույնն է եղել, այդ դեպքում հարց է առաջանում Լևոն Տեր-Պետրոսյանի մարդիկ այսօր այդքան բողոքելու բարոյական իրավունք ունեն, չունեն, չէ՞։ Ձեր կարծիքով Ռոբերտ Քոչարյանը կառաջադրվի թե ոչ։ Չէ, ես կարծում եմ չէ, բայց սա իմ անձնական կարծիքն է, որը ոչ մի նշանակություն էս պահին չունի, իր որոշումն է սա ինձ ինչ։ Դաշնակցության համար դա կարևոր հարց չի այսօր։ Դա կարևոր հարց ամբողջ հասարակության համար, ով կառաջադրվի, ընդհանրապես ով կառաջադրվի, բայց կոնկրետ մի պերսոնայի առաջադրումը դաշնակցության համար ինչ որ պարտառոց որևէ բան չի նշանակում, կառաջադրվի, կնայենք։ Կա հասարակական այդպիսի պահանջ, որպիսի երեք նախագահներն էլ առաջին, երկրորդ և երրորդ նախագահները առաջադրվեն։ Իմ կարծիքով հասարակության մեջ կա պահանջ, որ այդ երեքն էլ դուրս գան քաղաքականության մեջից ու հասարակությանը հանգիստ թողեն։ Այդ դեպքում ինչու՞ չեք առաջադրում, կուսակցությունը թեկնածու չի առաջադրում։ Դե ով ձեզ ասեց, որ չի առաջադրում, դեռ օրեր կան, կսպասենք, կտեսնենք ինչ կլինի։ Հնարավոր է էլի ներքին ընտրության ձևով ձեզ մոտ, հա, նախորդ անգամ ներքին ընտրություն տեղի ունեցավ ուսակցություն։ Այո, ես կարծում եմ, որ հիմա եկեք մենք այս հարցերը չքննարկենք, կլինի ժողովը կորոշի ամեն ինչ այս մոտ օրերս։ Պարոն Հովանեսյան, ինչու Հայաստանում, այսպես ասեմ, ոչ միայն քաղաքական էլիտա, այլ ընդհանրապես էլիտա կարելի ասել չկա, այսպիսի ժողովուրդը հասարակության անընդհատ բոլորը տեղից վեր կացողը մեղադրում է, բայց արդյոք հասարակությունն է մեղավորը այս ամենի մեջ։ Ոչ, իհարկե ոչ, էլիտան է, որ պետք է քաղաքացի ստեղծեր, որտեղ ասեմ ձեզ, իսկական էլիտան լինում է, իսկական էլիտա լինում է էրզած, կեղծ էլիտա։ Ինչու՞մ է տարբերությունը։ Կեղծ էլիտան էլ կարող է Մերսեդես Բենցերով, լիմուզիններով, թանկ շորերով, միջազգային կոնֆերանսներում մասնակցելով, նույնիսկ խելոք-խելոք խոսալով ղեկավարի, բայց իսկական էլիտան ունի երկու առանձնահատկություն։ Իր գործի համար ինքը նվիրել է իրեն այդ հասարակության, այդ ժողովրդին ու պատրաստ է զոհաբերվելու դրա համար։ Սա մեկ, մեզանում, ովքեր որ անվանվում են էլիտա, զոհաբերվելու ոչ միայն իրանք պատրաստ չեն, իրանք իրանց փողը անգամ պատրաստ չեն զոհաբերելու։ Եվ երկրորդ, էլիտան, իսկական էլիտան այդ նպատակին իր պետականությունը, իր ժողովրդի բարեկեցությունը, զարգացման հնարավորությունները հավերժացնելու, ամրապնդելու համար պատրաստ է նաև հրաժարվի իշխանությունից, եթե նա տեսնում է, որ կան ավելի լավերը, կամ բերում է իր մեջ, կամ զիջում է ճանապարհը։ Մեր էլիտան դա կյանքում չի անի, իր մեջ չի բերի, որովհետև դա կնշանակի ներքին փոփոխություն և ուրեմն ինչ-որ դիրքեր զիջել, իսկ զիջել ընդհանրապես դա պարզապես բացառված է։ Դրա համար մեր էլիտան դա էրզած էլիտա, իրականում էլիտա չկա, և ես դրա համար էլ չեմ մեղադրում ժողովրդին, որտեղ այդ էլիտան է, որ պետք է քաղաքացի ստեղծի։ Էլիտան իր վերաբերմունքով ժողովրդի նկատմամբ պետք է ժողովրդին դարձնի պահանջատեր, վերահսկող, պատասխանատու, հպարտ, արժանապատիվ եւ այլն, իսկ ստեղ հակառակն են անում։ Ինչ է լինելու նախագահական ընտրություններից հետո։ Ես չեմ ուզում վատ կանխատեսում անել, որովհետեւ հույսով եմ այնուամենայնիվ, եթե հույս չունենայի, ընդհանրապես ես ամեն ինչով չէի զբաղվի, բայց ես հույսով եմ նաեւ, որ այնուամենայնիվ կաթիլ-կաթիլ այս մեր ասացները
տեղ կհասնեն եւ բնակիչը կհասկանա ու կդառնա քաղաքացի եւ իշխանությունը կհասկանա ու կսկսի գոնե մի քիչ նմանվել իրական էլիտայի։ Պարոն Հովանեսյան, եւ վերջին հարցը՝ տևական ժամանակ դաշնակցությունը ի վերջո իշխանության մաս է կազմել եւ այդ ժամանակը տևական ժամանակ 120 տարվա մեջ 2 տարի 2.5 տարի առաջի հանրապետության ժամանակ հիմա էլ 5 քիչ չէր ամեն դեպքում, ասենք բավական պորտֆելներ կային, չէ, նախարարներ ունեիք եւ այլն, բայց դուք ինքներդ եք ասում, նույնիսկ իշխանության մեջ լինելով ընդդիմություն եք եղել եւ ընդդիմադիր դիրքերից հանդես եկել։ Ի վերջո այդ տարիների ընթացքում արդյոք տեղի են ունեցել եւ ընտրակեղծիքներ են տեղի ունեցել եւ մեծագույն սխալներ են տեղի ունեցել եւ հասարակության ներսում թե քաղաքականության տարբեր սխալներ են եղել։ Դուք դաշնակցությունը կամ դուք անձամբ դրանում ձեզ մեղավոր զգում եք, որ ինչ որ բան չեք կարողացել անել կամ ինչ որ հարցերում։ Այո, ինչ որ բան չենք կարողացել անել, շատ բան չենք կարողացել անել։ Այդ տեղի ունեցած է ամեն ինչի համար, որ ասենք նույն դուք խոսում եք, որ ամեն մեկը ունի իր մեղքի բաժինը, եւ ծիծաղելի է նա, ով փորձում է ապացուցել, որ ինքը բացարձակապես մեղքի բաժին չունի։ Մենք այդպես երբեք չենք ասում, մենք էլ ունենք մեր մեղքի բաժինը, այո։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, իդեպ նախորդ հարցազրույցում, հարցազրույցը մեր Դավիթ Շահնազարյանի հետ էր, նախկին ազգային անվտանգության նախարար, նա նույնպես խոստովանեց, որ իրենց գործունեության տարիներին որոշակի մեղքեր ունեն եւ մեղավորություն են երկրորդ դեպքներ։ Մեր եթերում շնորհակալություն։ Ոչ ոք չի ընդունում։ Դեռ հերթով, պարոն Հովանեսյան, հերթով հույս ունեմ բոլորը կընդունեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտող, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Շնորհակալություն, բարի գիշեր։